Առաջարկում եմ Հակարի կամրջին տեղադրված ադրբեջանական անցակետից սկսենք զրույցը։ Ի դեպ, տարբեր առիթներով դուք կանխատեսել եք, որ Բաքուն նման բան անելու է։ Դեք անկեղծ, եթե չաներ, դա արդեն Բաքվի նման չէր, եթե իրանք չանային նման քայլ չկատարեն, դա արդեն ադրբեջանցու գործելաոցը չէր լինի։ Խնդիրը նաև, որ այո, կանխատեսել է և դրա համար ես առաջարկում էի նախապես միջև իրանք հետ քայլերին գնալ ռուսական ուժերի հետ պայմանավորվել և տեղադրել սարքը, որտեղ պետք է այդ անցակետում, այդ տարածքում, մոտորապես կոնկրետ ոչ կամրջի վրա, քիչ խորքում տեղադրեին այդ սկաներ սարքավորումը և դրանով իսկ ավարտել, որ բեռնատարները անցնեին տեղով, որտեղ ադրբեջանցին անընդհատ խոսում էր նրա մասին, որ զենք ենք տեղափոխում, ես ենք անում, ասենք դա պատրաստում է, նախապատրաստում է պատճառ, որ իրաքայլերը անի։ Մենք սա պետք է գիտակցեինք և հասկանայինք, որ ադրբեջանցին գնում է այդ քայլերին և կտրուկ արագ տեմպերով այդ հարցի լուծումը տալ օնլայն, որ և նրանք, և Հայաստանը կարողանա հետևի ճանապարհով ինչ է գնում, ինչ արնում, ոնց արնում, բայց մենք չարեցինք, սպասեցինք, մինչև իրանք իրանց քայլերը արեցին, հիմի դրին փաստի առաջ, այդ փաստով հիմի կամ պետք է ռուսական կողմը ուժ գործադրի, կամ ձևակերպելու են համատեղ ինչ-որ բանով, որ եկեք միասին կաղնենք բան, տենց ձեզ այդքան չեն ստուգելու և այլն ձևակերպումներ գտնեն։ Ձևակերպումները թողնենք մի կողմ, անցակետը իրականում ինչ է նշանակում Արցախի համար։ Պարզապես մի փաստ նշեմ, վերջին շրջանում Բաքվում տարբեր մակարդակներում քննարկում են Արցախյան պատերազմներին մասնակիցների նկատմամբ ինչ-որ քրեական հետապնդումներ սկսելու մասին։ Սա դեռ, այսպես ասած, նրբություններից մեկն է, պարզապես այս թեման ձեզ ավելի մոտ էր, դրա համար առանձնացրեցի այս մեկը։ Եթե ընդհանրացնենք, այդ անցակետը Արցախի համար ինչ է։ Անցախի համար այն մարդիկ, ովքեր հետախուզումը հայտարարած Ադրբեջանի կողմից, հա, այդ մարդկանց, եթե այդ անցակետով անցնեն, ձերբակալելու են։ Դուք այդ անցակետով կանցնեք։ Մեկն էլ ես եմ, չէ, դրանցից։ Պարզ է։ Այսօր Արցախում ակամա թիվ մեկ խնդիրը հենց այդ անցակետն ու միջանցքն է։ Այն գործիչները, ովքեր քաղաքական հայտ են ներկայացնում, պետք է հանրության ասեն, թե ինչպես են պատկերացնում այդ հարցի լուծումը։ Դուք քաղաքական հայտ ներկայացնող գործիչներից մեկն եք։ Ունեք այդ հարցի պատասխանը, ինչպես եք պատկերացնում լուծումը։ Քաղաքական հայտ ներկայացնելու խնդիր չի եղել, իմ ներկայացնելը նա եղել, որ ստեղծած վիճակից ոչ դուրս գանք և հենց այդ լուծումը, նայավոր ճանապարհը մենք կառուցելով այն շրջանցյալ ճանապարհը Շուշին, որը շրջանցում է այդ ամբողջը, գայցենք այդ տարածքին և կոչ ենք անում, բանակցություններ ենք վարում, որ կողմերից իրար գնանք փող վստահության, այլ ընտրանք չունենք, միջև մենք իրար չփող վստահենք, մենք չենք գնալու որևէ հարցի խոր իմաստով լուծման։ Դրա համար պետք է իրար վստահեն, եթե չեն վստահում, ապա խնդիրը երկրորդը պետք է արդեն գնում ենք հակադրման նորից, գնում ենք բիրտ ուժի, որը որ ոչ Ադրբեջանը, ոչ էլ մեզ դրա կարիքը չունենք։ Առնվազն երեք, այսպես ասեմ, հակափաստար կարող եմ դրան բերել։ Առաջինը, Ադրբեջանը ինքը թույլ չի տալիս ճանապարհը կառուցել։ Եթե 5 ոստիկանի նկատմամբ դիվերսիա է կատարում սպանում, ինչ երաշխիք, որ ճանապարհաշինարարները կարող են աշխատել։ Կարող եք ասել, որ մենք էլ մեր կողմից կկրակենք, կդառնա այն նույն հակադրությունը, որ նշում եք, որը ոչ մեզ է պետք, ոչ Ադրբեջանին։ Սա մեկ։ Առաջի հերթին մենք պարտավոր ենք ունենալ այդ ճանապարհը, դա պայմանավորված Մոսկվայում ճանապարհը եղել և մենք պետք է դրա միջև սկսել այդ ճանապարհը անվտանգությունը ապահովել, նոր միայն այդ շինարարները մտնեն աշխատանքի, սա առաջինը։ Այդ տարածքում հնարավոր է ապահովել, հնարավոր է և այդ խնդիրները լուծել։ Ես հենց այնպես չեմ ասել դրա մասին, հա, այսինքն եթե մենք ոչինչ որևէ միավոր չունենք, ես իմ ասեմ, որ 10 օր առաջ միջև իրանք տեղ դիրք դնելու, ես ասել եմ, որ դիրք են դնելու։ Եվ կարգադրություն է եղել, որ այդ դիրքը ամրացնեն։ Ոչ մի բան չեն արել մերոնք։ Եվ այսօր կարամացեմ, այո, նույն ձևի հնարավոր է ստեղծել այն միավորը, միջև դրա գծագրությունը կանեն, հա, ասենք պրոյեկտը կանեն, մենք պետք է պատրաստենք այդ միավորը ռազմական, որը այդ դիրքերը կվերցնի և կպահի։
Vorbește că între el și noi nici că vărsni. Voște gravi. Vărsnel da 600 metri. Et jana parit heroia dir că vor te gîndan ca anaten. Iem în când a vorit un îndeh am bocce apahovel. Երկրորդ հակապաստար կը այն է, որ եթե խոսենք միայն, այսպես ասած, էկոակտիվիստների մասին, այդ ճանապարհի տրամաբանությունը հասկանալի կլիներ։ Էկոակտիվիստները շուշի խաշմերուկը թողփակեն, մենք ներքևով կանցնենք նոր ճանապարհով մեր կառուցած կամ կառուցելիք։ Բայց այսօր որ ճանապարհով էլ անցնենք, վերջում պետք է գանք անցնենք այդ կամրջով, անցակետով։ Այո։ Խնդիրը նաև դեզ ասացի, կամրջի խնդիրը մենք պետք է բանակցենք եւ կամրջը պետք է երկկողմանի հստակ հետևեն բեռնատարներին, որ Ադրբեջանը կասկածում է, որ մենք զենք ենք բերում, դա է պատճառաբանությունը, խնդրեմ, թող հետևի, բայց դնել, ասել ես պետք է դնեմ տամոժնի և պասպորտներ ռեժիմ անցկացնեմ, դա արդեն միջնորդի խնդիրն է լինելու։ Երրորդ հակապաստարկն էլ այն է, որ այս պարագայում պետք է հակադրվեք ոչ միայն Ադրբեջանին, այլ նաև ռուս խաղապահներին, ըստ երևույթին նաև Ռուսաստանին, որովհետև այն ինչ կատարվել է, չէր կարող կատարվել առանց խաղապահների գիտության և թույլտվության։ Սա էլ շուշի խաչմերուկ չէր, այլ հենց ռուսական զորակազմի վերահսկողության տակ գտնվող տարածք։ Ես վստահ եմ, որ Ռուսաստանը որոշե, ասենք, մասնակցություն չի ունեցել, ոչ էլ պայմանավորվածություն, դա Ադրբեջանի ոչն է, բայց թույլտվությունը եղավ։ Որովհետև թույլտվություն չի եղել։ Որովհետև թույլտվություն չի եղել, կարելի է դրանից հետո հետը հաշտվել, փաստի առաջ կանգնեցրել, բայց դա նույն ոչինչ չի փոխվելու։ Հիմի պետք է անցնենք միջազգային դատարան, միջազգային ASEAN-ներ, ՄԱԿ-ի ամբիոն եւ այլ, որ Ադրբեջանի դնեն տնտեսական, քաղաքական, մի շարք սանկցիաների տակ, որը ճանապարհը բացի։ Եթե մենք այդ ճանապարհով սկսեցինք հիմի օգտվել և որևիցե խնդիր չլուծեցինք, մենք վերջանում ենք, դրանից հետո դնում են, ասում են, ազնագիրը ադրբեջանական չի, քեզ բաց չենք թողում ներս մտնես։ Վերջ դանով վերջանում է։ Սա է իրականությունը։ Մենք այլ ընտրանք չունենք, քան կամ Ռուսաստանը իր պայմանավորվածության համաձայն կատարում է իր պարտականությունները, ես ասել եմ, բիրտ ուժագործադրում խնդիրի լուծում, Ադրբեջանը այդքան չկա, կամ միջազգային ազգաներում մենք այդ խնդիրները դնում ենք, անցնում քաղաքական լուծումների, որտեղ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը կընդունի բանաձևեր, որը որ Ադրբեջանի համար լավ չէր լինի։ Սա է, մենք այլ ճանապարհ չունենք։ Ռուսական կողմը ուժ չի կիրառում, հավանականությունը մեծ է, որ այդպես էլ կլինի։ Հաջորդ քայլը այն է համարում, որ դիմում ենք միջազգային հանրությանը, միջազգային ազգաներին, ու մինչ այդ այդ ճանապարհից չենք օգտվում։ Իհարկե։ Ով պետք է բանակցի, ում հետ պետք է բանակցի, բոլորը Եռակողմ հայտարարությանն են հաղում անում, դրատակ Ստեփանակերտի ներկայացուցչի ստորագրությունը չկա, ի տարբերություն 90-ականների փաստաթղթի։ Ասում ենք, պետք է լինի Բաքու Ստեփանակերտ երկխոսություն, միջազգային տեսանելի մեխանիզմների, այսպես ասենք, առկայության պարագայում։ Բաքուն ասում է, ես այդ երկխոսությանը կգնամ միայն ինտեգրացման հարցերի շուրջ։ Ինչ պետք է անենք մենք։ Ուրեմն, որևիցե բանակցություններ չի կարա լինի, եթե նա հարց դնում է, վերջից է գալիս։ Ես ձեզ բազմից ասել եմ, եթե ես ու դուք իրար չենք վստահում, ինչ բանակցության, ինչ ինտեգրման մասին եք խոսում, եկեք գնանք փող վստահության, իրար վստահենք, տեսնենք անվստահության խնդիր է ինքը ձևավորում, հենց այդ նույն ճանապարհը։ Ասում եմ, դուք զենք եք բերում, անվստահություն է, չէ՞։ Ես ինչ եմ ասել, 5 կետ է, բերեք այդ անվստահության կետերը, կամ ավտոմատ դնում է գլխի, ասում է, գնայք, դուք պետք է գաք Բաքու հանդիպման։ Չգնացինք։ Չգնացինք, հասկացանք, եւ տենց շարունակ չես գնալու։ Եվ բերելու ենք նոր կոնֆլիկտի, մենք իրան բացատրում ենք, եկ գնանք փող վստահության իրար նկատմամբ, նոր անցնենք մնացած խնդիրների լուծման։ Եթե կգիտակցի, կհասկանա, կգնան, չէ, ուրեմն գնում ենք Սրման կամ էլ այլ խնդիրներ ա։ Վերջը համարում եք ինտեգրացիան, ասացիք, որ սկսում ենք վերջից։ Ես նույնիսկ եմ ասում, ճիշտ հակառակը ինտեգրացիան, որովհետեւ մեկը այսօր չի կարա ինտեգրվի, եթե վստահություն չունեք, ում հետ էս ինտեգրվում, ինչ էս ինտեգրվում։ Ես բազմիցս դες բացատրել եմ, Արցախը իր անվտանգությունը եւ իր անկախությունը չի կարա վաճառքի դնի։ Եթե դուք ուզում եք վաճառքի դնեք, եթե որովհետեւ մեկիդ մտկով անցնում ա ինտեգրումը, դրեք ռեֆերենդում, առաջարկեք քարոզեք ձեր ժողովրդին, տեսեք ընդունում են։
Այս տաղավարում մեր նախորդ հանդիպման ժամանակ չեք բացառել հեռանկարը, որ Կաշենի հանք աշխատի ենթադրենք ադրբեջանական ներդրումներով, բայց Արցախի օրենքներով այնտեղ աշխատեն արցախցիները եւ այլն, պետ բյուջեն գումար ստանա, արդյոք սա այն նույն ինտեգրացիան չի, ինչին դուք նշում եք, որ դեմ եք։ Ժողովուրդ, դուք կամ լավ աղավաղել սովորում եք, կամ ուզում եք սովորեք։ Խնդիրը նաեւ Կաշենի հանքից չեմ խոսել, Կաշենի հանքը դա Արցախինն է, դա մեր սեփականությունն է, ճիշտ հակառակել եմ օրենքով, պետք է դա լինի ժողովրդի սեփականությունը, ոչ թե մեկին։ Ես խոսել եմ գործարան կառուցելուն, եթե որևիցե մի ադրբեջանաբնակ, ադրբեջանցի ապրող Լոնդոնում կամ որևիցե մի տեղ ներդրում է անում, գործարան է կառուցում, 1000 աշխատատեղ է նոր բացվում, մարդիկ գնում են աշխատանքի, աշխատավարձը հարկերը մուծում են, 100 միլիոնից ավել հարկ է մուծում, Եվ այլն, ես ասել եմ նրան դեմ չեմ, եթե կա նման բան, հարկերը մուծումը Արցախի Հանրապետության, ասինքն ըստ ձեզ ճանաչումը Արցախի Հանրապետությունը, եթե հարկերը մուծումը այդ գործանը Արցախի Հանրապետությանը, բացատրեմ ավելի խոր, եթե այսօր դուք կարողանաք ինձ ասել Կաշենի հանքի սեփականատերը ով է, դիմեք, հասկացեք, եթե կան, դիմեք, 3000 դրամա տալիս ես, նայում ոչ մեկ չկա գրանցված, դուգանքներ են տալիս, բայց չեն գրանցվում, ով է դրա սեփականատերը։ Երբ որ դուք հասկանաք, ինչից եմ ես խոսում, ես գիտեմ ես ինչից եմ խոսում, հա, ես դա համար ասում եմ, ասենք ցանկացած մեկը ներդրում անում, Արցախում գործարան է դնում, նա ազգությամբ ինչ է, ինձ այդքան հետաքրքիր չի, ինքը հարկերը մուծում է տեղում, աշխատատեղ է ստեղծում եւ այլ եւ այլ, այսօր ադրբեջանցին փակել է ամսական 4000 տոննա ապրանք, որ տեղափոխում է իր կիրովականի մարդ, չես կարում տեղափոխես, հա, հիմի ժողովրդը անգործ են, 2000 մարդ Կաշենում է անգործ, եթե գործարանը դնես, 1000-ներ ստեղանեն, այսինքն 3000 մարդ կաշխատի եւ մոտավորապես 150 միլիոն դոլար հարկ կմոծեն, սրա մասին է խոսքը, եւ դա դավաճանության որևիցե հոտ չկա, իսկ ձևակերպել Կաշենի հանքը տալիս եք ինչ-որ մեկին, դա ժողովուրդ միատ էլ նայեք հետ տեսաժապավենը պարզ կլինի ձեզ, որ ես նման ձևակերպում չունեմ արած, բայց այսօր էլ պնդում եմ, որ կարա ցանկացած քաղաքացի ադրբեջանցի, այսօր ադրբեջանցին ունի պանդամովան բազմաթիվ տեղերում ակցիաներ, ինքը Իրանի ադրբեջանցիա, կարող այդ մարդը ստեղել տնի, ներդրում անի, ինչի համար եք դուք դա քաղաքանացնու, որոշ մարդիկ փորձում են, ես ձեզ հարց եմ տվել, ասել եմ, երբ որ մեր հումքը Կիրովականի մարզում մշակվում, անհետ հետո գնում է Վրաստան, ով է վաճառում, ում են վաճառում, ադրբեջանցուն, կարող ադրբեջանցուն եք վաճառում, նորից ծնարյադ են Բաքու արտադրում, մեզ խփում։ Խոսենք հանրային տրամադրությունների մասին, այս վերջին շրջանում բավական ակտիվ հանդիպումներ եք ունեցել, ի դեպ մինչև այդ միջանկյալ մի հարց, վառելիքի հարցը ինչպես եք լուծում, հեռուստատեսությունին կարտոնյալների թվում են, բայց արդեն 2 ամիս է դեպի շրջաններ ակտիվ չեն գնում զուտ վառելիքի պատճառով, ձեզ հաջողվում է։ Գիտեք, մեր հասարակություն, ես ոնց եմ զենքի հարցը լուծելու, այսօր էլ հարց եք տալիս վառելիքի, ամենանդեպս պետությունից չեմ վերցնում, որևիցե մեկից չեմ վերցնում, կան ստեղ ընկերներ, որոնք աշխատում են, նրանք էլ ապահովում են։ Հանդիպումների թեմային վերադառնանք, հավանաբար շատ կարծիքներ եք լսել, փորձենք գոնե այդ հանդիպումների մասով ընդհանրացնել, Արցախի հանրությունը ինչ ակնկալիքներ ունի։ Արցախի հանրությունը ընդհանրապես հուսահատված է իրայից բացատրելով, որևիցե մեկի վրա հույս չի դնում, բայց ինքն էլ չի հասկանում, որ տենց հուսահատված ձևակերպում բառապաշարը օգտագործելով ոչինչ չի ասնելու, ես սա եմ տեսնում, պետք է ժողովրդի հետ աշխատել, դա համար շփվել, բացատրել եւ բոլոր այն խնդիրները, որ առաջնահերթ են մեր հասարակության համար, ասենք նույն ճանապարհի խնդիրն է, նույն պաշտպանության խնդիրն է, նույն սոցիալ բլոկի խնդիրն է, եթե մենք բոլորս ասում ենք, այս ճանապարհը բաց են, սաղ դուրս են գալու, մի հատ մտածեք այդ սոցիալ բլոկը լուծեք, որ դուրս չգան, մտածեք, որ այդ ճանապարհը լուծեք, մտածեք, որ նորմալ բանակ ունենաք, որ սենց սիմվորին նայես, քեֆը դա հասկանաց, որ դու պաշտպանված ես, դրա համար մտածենք,
al voș te mătațeng nanis, vom țâncanelu, vor imi așhatavat zengstanu, așhatan kishazaten. Șerge pacman, jamana, candruțină, bavacan, tăgherire, uitneri, canates, era, dranțeți mecner, cea himna vor vați, gânașner, vor, aincan gățăvați, hantir, dar ți-a vor petuțiună, mi-i scacan așa, scăseți, ai gânaci dem. Handruțiunea când calume vor, ca la cacan, haitineri, ca iați nou, gorțișnere, petche, caruana, naiv, bațarel, numai ele uitnere. Havana barză, zele, ai tarțul, vați căline. În tampest, m-am harciu vel, ies bațe tarți în patra asta, ies în bața druțiunune, ți-am cațat aprank vor gând vuma miterit, hai asta nis, pasat htain, naci ca o xantocosit avel, gindini arțahum. Sunt și-au tag, xantocosit avel, etapândi și-au tag. Ori în copet ca grel, vor te vor arăta în harcă muțeluțeto, ha? Եթե 20% ավելես դու հարկում, 21-ես հարկում, արդեն դու շահույթ հարկել ես տալիս։ Այն շահույթ հարկը, որ քեզ ձեռնատու չլինի, դանից բարձրանաց։ Դա օրենքով կարգավորվող խնդիրներ է, ես դրա մասին մեր այսօրվա գործող գոսմինիստրին հետ հանդիպման ժամանակ իմ տեսակետը արտահայտել եմ, բացատրել եմ, ինչքանով կընդունեն դա արդեն իրանց խնդիրն է։ Իդեպ այս թեմայի հետ կապված նաև ձեր անունն է շրջանառում, կապված մսի ներկրման հետ, հետո ավելի ուշ բացատրություն պարզաբանում եղավ, որ ընտանիքի անդամների, այսպես ասած, բիզնես պրոյեկտն է, ոչ թե անձամբ ձերը, ամեն դեպքում։ Այդ նույն 20%-ը հաջողվել է այդ ընթացքում պահել։ Ես չգիտեմ ինչն է հաջողվել, ինչ չի հաջողվել, ես ամենանդեպս գիտեմ, որ Արցախում մի երկու անգամ իմ տղաս զբաղվել այդ գործով, եթե չեմ սխալվում, իմ հանորձակի հետ միասին, երկու անգամ ոչ ավելին, այսօր դա բերում են ընդհանրապես ուրիշ մարդիկ և ուրիշ մարդիկ են զբաղվում, դուք կարող եք իմանալ, որ մի ամիս առաջ ձեր Ստեփանակերտում մսի գինը ինչ ա եղել և այսօր ինչ ա, դանով լա պատերացում կկազմեք, հա, սա առաջինը, երկրորդը մենք չենք զբաղվում ընդհանրապես, դա որևիցե մեկը չի էլ կարա զբաղվի, որտեղ դա ձևակերպում բաշխում այդ մեքենան են Գորիսից Ստեփանակերտ պետության կողմից, այսօրվա գործող ղեկավարի կողմից, տնտեսական, քաղաքական եւ այլն, դանից ելնելով բաշխում են իրանք ում որ ցանկանում են, ասինքն այնպես որ այդ հեքիաթները, որ պատմում էին, հասարակության մեջ են գցել, ուղղակի շանտաժի ձևով արել են, որ իրանք իրանց մարդիկ մտցնեն խաղի մեջ, հա, ասենք առանց մրցակցության, այնպես որ հաջողություն եմ ցանկանում, երկար գործունեություն։ Իդեպ, քանի որ այսպես ասենք մեղադրանքներին ու բամբասանքներին անդրադարձանք, մի թեմա էլ կա, որը հարցի կարծում եմ ամեն դեպքում ներկայացնել, չեն դադարում խոսակցությունները, որ դուք Նիկոլ Փաշինյանի այսպես ասած մարդն եք, որը եկել է Արցախ, Արցախը ինտեգրացիայի նախապատրաստելու համար։ Եթե Նիկոլ Փաշինյանի մարդն եմ, ապա ես հարց եմ տալիս, ես ինչու եմ խոսում բանակօժացնելու, իրական պրոֆեսիոնալ բանակ ունենալու մեկ, տնտեսական, սոցիալական հարցեր լուծելու, ճանապարհ կառուցելու եւ այլն եւ այլն, եւ միակ անձն եմ քաղաքական դաշտում, որ հստակ ձևակերպել եմ, որ Արցախի Հանրապետությունը 91 թվականին հանրաքվե անցկացրել եւ անկախություն հռչակագիր ընկել, որը չի կարա վիճարկիվի, որը թե մեկի կողմից խոսվի։ Կա նորից նույն ձեր պետական արերից սկսած, որը թե մեկը որ դանից խոսում է։ Եթե եկել եմ ինտեգրմանից խոսելու, ապա պիտի դանից սկսենք, որ դա պիտի փոխվի։ Քանի որ ես միակն եմ, որ հաստատում եմ, որ դա պիտի մեր անկախությունը միակ ճանապարհը դա է, անկախ լինելն է, եւ պետք չի հանձնել, որ այդ պարտությունը եկել է անկազմակերպ ժողովուրդը, չեն կարողացել կազմակերպվեն, ադրբեջանցին առիթից օգտվել է շահել ու քաղաքական ղեկավարությունը եւ ռազմական չեն եղել իրանց տեղերում, չեն կարողացել կազմակերպեն, դա չի կարա լինի ձեր ասած միտքը։ Ինչ վերաբերում է Նիկոլ Փաշինյանին, ես երկու օր առաջ հարցազրույց եմ տվել ու ասել եմ, կոչ եմ արել այսօր Արայիկ Հարությունյանը մեր ինտելիգենցիայի տարբեր անձանց հետ հանդիպելուց, ձևակերպում, այն որ իրան ասում եմ, քիչ եք պարոն Բաբանի նշանակում, ասում է, գիտեք, Նիկոլ Փաշինյանը կատեգորիկ դեմ է, եթե իրոք ես Նիկոլ Փաշինյանի մարդն եմ, ապա հարցածակում ինչու եմ դեմ, ինչու եմ դեմ ինքը, ասինքը պարզվում է, որ ոնց որ դուք եք Նիկոլ Փաշինյանի մարդը, այդ գործող իշխանությունը, եւ իրականացում եք Նիկոլ Փաշինյանի ծրագիրը, պարոն Բաբանը, որը չի կապ չունի, ես անկեղծ եմ,
իմ բոլոր հանդիպումներում հասարակությունից նման հարց տալիս է, ես որևէ մի տեղ չեմ փորձել ավաղեմ, բացատրեմ, ուղիղ տարուկեսից ավելա, եթե ոչ ավելին, ես Նիկոլ Փաշինյան տեսած չկամ, խոսած չկամ, չեմ շփվում, որևէ կապ չունեմ, որ մարդիկ ընկալեն, հասկանան, սա մեկ, երկրորդը, այն խնդիրները, որ այսօր իրականացնում են, քաղաքական, ռազմական և տնտեսական, ինձ համար անընդունելի է, ասինքն, ես երբ որ ներկայացնում եմ իմ գալիքը, որ եթե ինձ վստահեք, տաք ինձ այս խնդիրները լուծելու է այս ձև, դրա համար մենք հակառակ բևեռներ ենք, քաղաքական հայացներով ենք։ Տեսեք, երբ որ դուք այսօր ասում եք, որ քաղաքական այս խնդիրները կլուծեք, անվստահությունը ծնվում է նրա համար, որ չեն ճանաչում այսօրվա քաղաքական գործիչ Սամվել Բաբայանին։ Ճանաչում են Սամվել Բաբայանին անցյալով, ռազմական գործիչ, որ մեծ ներդրում է ունեցել ազատամարտում։ Ընդ որում, ձեր ընդդիմախոսները այստեղ էլ ասելիք ունեն, ասում են, դե ինչ, ենթադրենք մի ապահով տեղ նստել է, կաբինետում կլինի, թե բունկերում կլինի, հրաման տվել է, կռվողը կռվել է, մահացողը մահացել, վերջում հաղթանակի դափնիները հասել են ողջ մնացած հրամանատարին։ Գուցե մի քիչ կոշտ ձևակերպեցի, բայց ընդհանուր այսպեսին է։ Չէ, կոշտ չեք ձևակերպել, տենց մտածելակերպ կա, տենց մարդիկ կան, դրանք ուղեղի հիվանդությունով տարապում են փոքր ժամանակվանից, ես փորձեմ ձևակերպել։ Առաջինը մոռանում են իրանք այդ նույն մարդիկ, որ 92 թվականի առաջի կեսին Սամվել Բաբան չի եղել հրամանատար և կաբինետում չի եղել։ Եղել է առաջի դիրքերում, Հադրութի շրջանում, Շուշի օպերացիայում, անմիջապես ավտոմատը ձերքիդ քիրսում, եվ այլն Մարտակերտում, տարբեր տեղեր, հա։ Հիմի սա դնենք մի կողմ, որ ես եղել եմ որպես ԶԱՄ կամանդուշի առաջի գծում։ Երկրորդը մենք կորցրել ենք 92 թվականին, այդ տարածները հանձնում ենք, հա։ Այսինքն եղել է կամանդուշին մի այլ անձ, որ հանձնում էր տարածները, Շամյանի շրջան, Մարտակերտի շրջանի 80% Հադրութից 14 գյուղ, Մարտունին արդեն համարյա Մարտունի քաղաքի մատուցներում էին, Ասկյանի շրջանի 8 գյուղ, եվ այլն, հա։ Եկել է մի այլ ուժ, այն մարդը գնացել է, եկել է տեղակալը, նստել, կազմակերպել և մենք գնացել ենք հաղթանակի, հա։ Դրանից հետո իմ պաշտոն զբաղեցնելուց, առաջի դեմք լինելուց հետո մենք մի մետր անգամ չենք հետ գնացել, հետո մենակ գնացել ենք առաջ։ Հիմա հարց եմ տալիս այդ մարդկանց, ինչ էր փոխվել նույն ժողովուրդը, նույն մարդիկ, մի կողմից պարտվում էին, փախնում էին առաջի գծից, մյուս կողմից եկա մի ուրիշ մարդ, այս մարդիկ սկսեցին հաղթելը, ինչ էր փոխվել։ Գիտեմ, ես մի բան ա պատահել, գիշերը տալել են այդ մարդկանց եկեղեցի վախը երկաղել ու վերակաղնել ու գնացել են հաղթանակի։ Դա համար եմ ասում, չեք գնհատում ձեր կատարածը, ոչ ժողովրդը ինքը հավաքական իմաստով չի գնհատում իր արածը, ոչ էլ չեն գնհատել այն անձը, որ եկել է իրանց կազմակերպել, որ այդ խմբավորումներից ձեր բազատվել ենք, որ ամեն մեկը իրան իշխանը համարել ու համարել է ինքը ոչ մեկ իրան իրավունք չունի կառավարելու, ենթարկացնելու, դիրքերում դնելու, այդ ամբողջը կարգավորելով, կազմակերպելով, Արցախում չկա մի տարածք, որը ես անձամբ ինքս չեմ այդ օպերացիան մշակել ու իրագործել։ Չկա մի օպերացիա, որ ինչ-որ մարդիկ օգնել են կամ ինչ-որ մարդիկ մասնակցություն են ունեցել, կամ որոշապուշներ ասում են, դե գիտեք, դե ռուսական Զինևիչ, այս մեկը մեկ, այդ մարդիկ մենակ նկարել են, ինչ-որ ասել ես, և գրի են առել, ինչ-որ ասել ես, մնացածը հեքիաթ պատմողներին խորհուրդ եմ տալիս, լավ ճանաչեն, ես նույնց եմ կրկնում, պատերազմը հաղթում են ուղեղով, անուղեղ մարդիկ չեն կարա։ Անվստահության հաջորդ պատճառը այն է, որ տեսեք, ձեր ասածները այսօրվա, նաև այս տաղավարում ասածները շատ դեպքերում չեն համընկնում Արցախի քաղաքական ուժերի համատեղ հայտարարություններին, ազգային ժողովի հայտարարություններին ծանոթ եք 2020 թվականից ի վեր, 21, 22, նաև 23, այդ հայտարարությունների տակ ստորագրում է նաև ձեր խմբակցությունը, բայց այսօր այդ հայտարարությունների և ձեր ասածի միջև տարբերությունը ակնհայտ է։ Օրինակ,
ինչ հայտարարության տակա մեր խմբակցությունը ստորագրել։ Գրեթե բոլոր այդ համատեղ հայտարարությունների տակ նաև համատեղ հայտարարությունների տակ, երբ որ մենք չենք ստորագրում, ամեն անգամ մնացած կուսակցությունները եւ մեր լրատվական միջոցները շանտաժ են դնում, ասում են մենք խաթարում ենք միասնականությունը, հա՞։ Այսինքն իրականում չկա այդ միասնականությունը, ինչու ենք պահում։ Ես բազմից ասել եմ մեր քաղաքական ղեկավարությանը, նախագահային, առաջի դեմքին, պարլամենտի նախագահին, որ վեճ տվեք այդ ցիրկը, որը անում եք հայտարարությունների տակ եւ մեզ այդ շանտաժով վերում ստորագրել տալիս։ Բազմից եմ ասել, թույլ չեն տա, որ ես ստեմ այդ մարդկանց հետ, ամեն ստորագրությունով ես գրվում եմ, բացատրում եմ, որ այդ անիմաստ, այդ թղթերը մի հայտարարություններ արեք, եթե անատամ հայտարարություններ եք անում, իմաստ չունի, եթե այդ հայտարարությունը չի վերածվում գործողությունների, անիմաստ է դա, հասկանում եք։ Բայց նույնիսկ եմ ասում, եթե հիշեք, մի անգամ մենք չստորագրեցինք, ասին առանձին մի հատ հայտարարություն արեցինք, այն ձև այն ասում դրին, իրանք են սենց անում, իրանք պարակտող են, իրանք ինք պարակտում ա բոլորիս, եւ այլ եւ այլ, այսինքն մեր բոլոր միանալը այդ հայտարարություններին, կարակ մեր խմբակցությունների ծրավիրեք, պատասխանը եղել ա միշտ հանուն հայրենիքի, որ չասեմ մենք պարակտող ենք, բայց որովհետեւ անգամ այդ տեքստին մենք համաձայն չենք եղել, եւ որովհետեւ առևտուր չենք արել ոչ մեկի հետ, որովհետեւ խնդիր լուծելու կամ ինչ-որ հարց ի տարբերություն մնացածին, այնպես որ նույնն էլ այն օրը, ասենք անվտանգության նիստում հրավիրել են հարտարություն անելու, չի մասնակցել երեք կուսակցություն, այո, մենք էլ կարանք չմասնակցենք, որովհետեւ անիմաստ էր այդ բանը, բայց իմ թիմակիցը կապվում է իմ հետ, ասում եմ չի, անպայման պիտի մասնակցի, որովհետեւ այսօր ճանապարհը փակել են, այսօր այդ պրոբլեմը չի, որ մենք բայկոտ ենք, հասկանում եք, նայած որոշում ես կայացում, դու քաղաքական գործիչ ես, պիտի կարողանաս ճիշտ որոշում, քո բոլոր որոշումները պիտի լինի հանուն քո ժողովրդի, քո ապագային, քո երկրի ապագային, այնպես որ այդ հարցում ես ձեր հետ համամիտ չեմ, նրանք ովքեր ուզում են դա շահարկեն, ճիշտ չի, մենք որևից եթե կասի մեկը քաղաքական ղեկավար հայտարարի, որ մենք իրանց հետ ինչ-որ բան ենք պայմանավորվել, առևտուր ենք արել, դուք լրիվ համամիտ կլինեմ ես ձեր հետ, քանի դար չկա դա, ուրեմն ամեն ինչ նորմալ է։ Այսօր էլի հայտ եք ներկայացնում պետնախարարի պաշտոնի, ամիսներ առաջ ասացիք, որ այդ պաշտոնը, եթե 100 օրով ձեզ տան, տեսանելի փոփոխություններ կլինեն, ամեն դեպքում այդ պաշտոնը ձեզ չտվեցին, այսօր նորից ասում եք, այդ պաշտոնը ինձ տվեք լայն լիազորություններով և արդյունքը կտեսնեք, և անոնսավորել եք, որ եթե չնշանակվեք, կլինի հանրային ճնշում, որ դա կատարվի, անձամբ ձեզնից չեմ լսել, բայց ձեր շրջանակից, մեր շրջանակից նման մեսիջներ հասնում են հանրությանը, ինչ եք նախատեսում այդ հանրային ճնշում, ինչ տեսքով պետք է լինի։ Ուրեմն առաջի հերթին մենք պաշտոն չենք, ես չեմ եկել ասել իսկ պաշտոն տվեք, դուք մենք խնդիր ունենք, մենք վերադարձել ենք 92 թիվ, մենք չենք ուզում գնահատենք, որ մենք 92 թվական, 91 թվական ենք, դա բոլոր առումներով, ստեղծված վիճակով եւ այլն եւ այլն, մենք այսօր ջոկատներ ենք զինում, ուղղակի այն վաղ ներքևից ինչ-որ մեկ իրանց թաղում խումբեր ստեղծում զինում, այսօր պետությունն ա վերևից անում եւ քեզ աշխատանք ա տալիս, 150,000, 200,000 դրամ ա տալիս, դու որ ձեր թաղում չնստես, գնաց աշխատանք ունես, հիմա ես մատն էլ եկել ասում ա պրոֆեսիոնալ բանակ պիտի սարկենք, դրանով մենք չենք կարա մեզ պաշտպանված զգանք, հա, իհարկե այդ գումար ստանողը դեմ ա լինելու դրան, պարզ ա, իսկ քանի որ պետության ամբողջ բուլգը համարյա թե ընդգրկված են ամբողջովին պետական գումարներից, են աշխատավար ստանում եւ այլ եւ այլ, պարզ ա, որ դժվարանում ես այդ միավորումը ստեղծել, այդ հանրային ճնշումը, հանրային ճնշումը ձեր համար ա, որ մենք այդ ճանապարհի խնդիր, տնտեսական, սոցիալական հարցեր, պաշտպանության խնդիր ունենանք, որ ադրբեջանցին այն այս նագլի չգան, դեղ նստի, եթե մենք դա չենք ունենում, մենք պետք է վեճներից կապենք, դուրս գանք ստեղից, ժողովուրդ, դուք կամ ինտեգրվեք Ադրբեջանին, լավ, բա ուրիշ ինչ եք ուզում, հիմի դուք տեսնում եք ձեր քաղաքական ղեկավարության գործողությունները, որ դուք գնում եք ինչ-որ ձևի պաշտպանության կամ ինչ-որ խնդիր եք լուծում, որովհետև բան տեսնում եք, ես չեմ տեսնում, ես առաջարկել եմ իմ ծառայությունը մեր ժողովրդին,
Gândunen e țaraițne, pars bațatrem, gândunen. E te ies bolor handipumnerul, marceli bațatrem, porțumem, ai handipumnerul, luțumner arăcear că el te pașpanța cântrum, te soțala ca cântrum, e te ceana pari cântrum, vonțen, cazmacher pe lui etamena. Et martic, e te că ghitacțen, ca ascana, gândunen imaraceagmere, ai eu dus în galu hăraparac, ce însum gorza dren, baci te menchimi așhat, menchat saracuțan het, mesc toate la menc aprili vercin ca ascanen, ca varten het, hasaracuțan het, et așhat ancă, baci te smenc vorcenc avarte, e fiecare zec fel amichici, te smenc ișcanov, menc micev patraș celnec, ațin că micev iotista sa zar mart menc ca oanac. Chavatan mes durgan haraparak chinshum gortsadrelu menk uretse sharch chen khanelu menk uake handipelu enk batsatrenk duk el kamas kamats hasunanalu ek ha hasunanalu ek nran vor al entrank chunek yev galu ek nran uake mi kich dandagek galis qarabaghtsin ira khasatin hamadzan ir antumum a esa yerkinkits mananayan gnum esa inch vor mek ira teg anelu ya Vă, e vor că gac veșnacan ghitac, ce cascan acvor, voșme că zertec cianelu, nu inzevi inisnuri cu tvina ere, spasele în voșme că mertec cianel, inknerice în xelanele, e esurele galudran. Oga că inșcan ușanuma, enca vad merhamar, doloris amar. Să ia cântire. E pe sur, paștom ban, e vor hosume cascan, e zeva chirpuma, cam tahacea. Inca uzma iran nășanagec. Hela mi-a hastvec. Inca vor et ber vertsnuma ira vra duk kvertsnek zer vra yes ha duk ches vertsn che votev ches tesnum lutsuma ete es tesnum lutsuma im zhogurtin uzmem oktakar linem aracharkumem im tsarayutuna gntuni chi untuni ay efor dur chi ga zhogurt pogots uremu chi untunum uremu chi untunum urem voch mi banel chi lini inch e tens larvel Bai sa havac mai sa sensan, pe ce larvi voșmecă? Iete jourtă, ghitacții vor. Mi-a cântat că da, a petit dursga. E mi-a spus ce în ghitacțium. Hela smen că ghiteți ce în vastahum, ba bolor ne lasmen, anchid barăca. Ele, a vaccinat asma ide la mitcuni, meca asma vânsul bolor în înțelies, eu gurt asma hu eșies palan, eu gurt asma idei în zana în ceacahvat. Veșim pe, ate corțanumul vei vei 23 hectare pe realac. În corțanum vor 23 hectare, e chele care cea napară. Himi duc asmec, menc voșmeces, voșmi cap ciunec, voșmeces megavor cenc. Bala vova megavor ies? Înveți vor? Este în jamana că suți câta. Mi vă razve, că la ova ciști, gide, inci arăcea ghes arelem. Mer hanăruțună, ca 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 în reca orțanii, harche, tela, drancov, asta nu ne țin ci ți-a hosum. Bațet o echelenc năram, vor da ciști de aer. E mi hertă că gankel în ce aer. Hamperec, mici hamperec. Idep, hat ca pe să-i razma ca îndruțeam pe imanerum. Nu, ce bața român, e va sa-ți vor aveli ușcălini pogoța in pe care ai spa imanerum vor ca nove, nu pata ca armar arțioc sa, nu în arțahia mar, dar ați oțici hantirner ciberi. Nu s-a mic omit. Nu s-a omit el ișcă în care va să-l de razma ca îndruțeam pe imanerum. Când s-a mana pacum, e vincul că porții այդ սահմանափակումների շրջանում խիստ հակազդել։ Նույնպես եմ կրկնում, ես առաջինը ասացի, որ իշխանությունը երկու անգամ հանրահավաք հավաքել ռազմական դրության ժամանակ, իրան որևից մեկը ինքը խախտել է բոլոր օրենքները, գործող եւ չգործող, հա՞։ Սա մեկ։ Սա հստակեցնենք, սա դնենք մի կողմ։ Երկրորդ, հասարակությունը իր անվտանգության համար ռազմական դրությունը, երբ որ դուք շեշտում եք, Partavora ira amutangutun pașpan vazlini. Ca pașpanutun imi ira amutangutun. Asmem voci, cica, iorot. E vor duc asmec vor orinac dite hakazden. Of ai hakazdo. Of. Of auzmem asca. Hez daere în urva im joarinutun spus hort. Duc zen în tanic nereperke. Cara duc mătațec vonțec pașpanelu. Ince canelu. Ince mătațum. Ոնց է քանելու, ոնց է մեր երկիրը պաշտպան, պահելու ենք, թե թողում ենք գնանք։ Եթե թողում ենք գնանք, բոլորս միասին ասենք, թողում ենք գնանք, ու մարդամեր ճամադանները կապենք, ասենք գնում ենք։ Ճամպրուկը կապի գնա։ Բայց եթե մենք պաշտպանում ենք մեր երկիրը, ինչ այս եկել եմ ուժով պաշտոն եմ գրավում։ Ուժով ասում եմ, հասարակությունը իր
ճիճը իր արտահայտությունը անում է, որ նախագահ որոշում կայացնի։ Բաբանը չէ, որ ժողովրդական շարժումով հեղափոխություն անում, նախագահը տապալում եւ այլ եւ այլ։ Նայած ինչից ենք մենք խոսում, ինչի մասին ենք խոսում։ Քեզ ասում եմ, դու չես կարում, դու հել, հիմի ուրիշ նստի կատարի։ Հիմի ասում ես, չեմ հելնում, ես եմ անում։ Հիմի քեզ էլ ասում է աշխատավարձի 50%-ը դուր տամ է մեկին, որ ինչ եմ տվել։ Իսկ էլ ասում եմ, փողի վրա նստել ես, այնա ատե այդ նարմացիվնի բազատ, ամբողջուտ կարգավորի, կարգավորի, այնա այդ գումարը տեղ, դուր է ժողովրդի, դու չես ուզում դա անես։ Պարոն Բաբայան, մեր զրույցում նշեցիք, որ այս 30 տարվա մեջ պետություն ենք կառուցել, բանակ ենք կառուցել, արդյոք ոչ սահմանադրական քայլերով այդ նույն պետության հիմքերին չենք դիպչում։ Այսինքն, եթե սահմանադրությունով չկա որ ենթադրենք, կարելի է հավաքվել և պահանջել, որ այսինչին դնեն, այսինչ պաշտոնում։ Ոնց է, ոչ չկա, դեմոկրատ երկիր եք դուք, այս 2000 թվից մինչև օրս, որիդ լսում եմ, ասում եք մենք դեմոկրատիա ենք, հիմի հենց գալեցա, որ պիտի ժողովրդը իր ձայնով ինչ-որ մի բան իրա վերադասին, այդ ընտրած նախագահին հասկացնի, ասում եք չէ, չի կարելի, ասինքն դուք դիկտատուրա եք, օֆիցիալ կարում եք ընդունեք, եթե վաղը հայտարարեք, որ դուք դիկտատուրսկի պետություն եք, հա, մենք որևէ հավաք չենք անի, ուղղակի բաց չեն հայտարարում, մի կողմից դեմոկրատիա, երբ որ իրանց պետք է, մյուս կողմից ռազմական դրություն է, երբ իրանց պետք է, ես հարց եմ տալիս ձեզ, ինտելիգենտ մարդ եք, ասում եմ, կներեք, դուք երկու հանրահավաք եք արել ռազմական դրության, ով է ձեզ թույլ տվել, հարցրել եք հանրահավաքանողներին, այո, այո, պատասխանել, բա ոչ մի պատասխանել չկա, ի՞նչ պատասխան, սեփական տունն է, ո՞նց, ուզեմ, հորս բողջանա, ղեկավարելու եմ, այս ժողովրդն է ստրուկ են, այդ բողջայի մեջ ստրուկ են, կարողա չեն գիտակցում, որ ստրուկ են, բա ստրուկ են, փաստ ասա, հիմի, ո՞նց ուզում ենք ձևակերպենք, եթե քեզ կարելի է, ինչ չի կարելի, ասինքն օրենքը քեզ համար թույլ է տալիս, ինձ համար չէ, ո՞նց հասկանանք, ամեն դեպքում պետք է որոշի օրենքը, ոչ թե ես կամ դու, բա օրենքով դու երկու անգամ խախտել ես, հիմի դու խիչ ես դատվում, այդ դատախազն է եղել այն վաղ օրենք խախտողների գլխավորը, քիչ քրեական գործ արուցել, խոսքը այսօրվա պետնախարի մասին, պետնախարի մասին է, իհարկե, նո՞ւ սա համարենք հռետորական հարց, հուսով եմ հասցեատերը կլսի եւ կպատասխանի, հասցեատերը չի կարա պատասխանի, դա ասում է պետությունն է որոշել, պետությունն էլ մենք ենք եւ սա մեր ողջանա, ո՞նց ուզենք, եթե ասում եմ այդտեղ սխալվել ես, այդտեղից էլ սկսում ենք թարզ գալը, հենց դրա մասին է խոսքը։